Ողջույն։ Դոկտոր Սրումի YouTube-յան ալիքի եթերում նորից GastroTime-ն է եւ ես gastroenterolog Շուշանիկ Միրիջանյանը։ Այսօր կխոսենք այն գործոնների մասին, որոնք խանգարում են քաշ գցելուն։ Շատ ենք լսում նմանատիպ արտահայտություններ։ Բժիշկ ջան, շատ դիետաներ են պահել, սակայն ապարդյուն են, քաշը չի նվազում, այլ միայն ավելանում է։ Եկեք հասկանանք, թե ինչն է խանգարում քաշի նվազեցմանը։ Առաջին գործոնը հաճախակի միջուտեսներն են։ Ռեգուլյար կոտորակային սնվելով մենք ունենում ենք արյան մեջ հավասարաչափ գլյուկոզայի մակարդակ։ Սակայն հիմա մենք ուշադրություն ենք դարձնում ոչ միայն արյան մեջ շաքարի պարունակության, այլ նաև ինսուլինի քանակին։ Իսկ ինսուլինը այն գործոնն է, որը մաքսիմալ ազդում է քաշի վրա։ Եվ չափելով ինսուլինի քանակը, մենք տեսնում ենք, որ ինչքան հաճախ է լինում սննդի ընդունումը, այնքան մեծանում է ինսուլինի քանակը եւ մեծանում է ինսուլինոռեզիստենտականության առաջացման հավանականությունը։ Վերջինիս հետևանքով էլ մեծանում է քաղցրի պահանջը, խմորեղենի պահանջը, ցանկություն է առաջանում դեպի կարտոֆիլը, չիպսերը եւ բացի դա տեղի ունենում ջրի ավելցուկային կուտակում օրգանիզմում։ Այսպիսով պետք է միջուտեսները վերացնել, եթե ուզում եք քաշ գցել եւ նվազեցնել ինսուլինի քանակը։ Մյուս սխալը կալորիաների անընդհատ հաշվելն է։ Եթե մենք կենտրոնանում ենք կալորիաները հաշվելու վրա, ապա ռացիոնից աստիճանաբար պակասեցնում ենք ճարպերի եւ սպիտակուցների քանակը, քանի որ դրանք բավականին կալորիական մթերքներ են։ Այս ամենի արդյունքում խանգարվում է հորմոնալ ֆոնը եւ կորցնում է մկանային զանգված։ Այդ պատճառով պետք է կենտրոնանալ այն բանի վրա, թե ինչքան կալորիա եք ընդունում, այլ այն բանի վրա, թե ինչ սննդամթերքներով է կազմված ձեր սննդային զամբյուղը։ Մյուս սխալը քաշի նվազեցման գործում սպիտակուցի սահմանափակումն է։ Սպիտակուցը սահմանափակելով մենք կորցնում ենք մկանային զանգված, խանգարվում է մաշկի եղունգների որակը, սկսվում է մազաթափություն։ Բացի այդ, խանգարվում է հորմոնալ ֆոնը, նվազում է վահանաձև կեղծի հորմոնների քանակը, որի հետևանքով առաջանում է թուլություն, քնկոտություն, հետևաբար քաշի ավելցուկ։ Այդ պատճառով ապսեի մեջ սպիտակուցին մեծ տեղ ենք տալիս։ Մյուս սխալը ջրի սահմանափակումն է։ Որոշ մարդիկ նվազեցնում են ջրի քանակը այտուցներից ազատվելու համար եւ հետեւաբար քաշի նվազեցման համար։ Սա իհարկե սխալ մոտեցում է։ Եթե մենք սահմանափակում ենք ջրի քանակը ֆիզիոլոգիական պահանջարկից քիչ, իսկ դա 30-ից 40 մլլիտրն է կիլոգրամ քաշին առողջ մարդու համար, ապա մենք ունենում ենք երիկամների լյարդի ֆունկցիայի խանգարում, հետեւաբար այտուցների զարգացում։ Իսկ եթե զբաղվում եք ֆիզիկական ակտիվ ծանրաբեռնվածությամբ, որը բնականաբար բարձրացնում է ջրի պահանջը, ապա պետք է խմել այնքան ջուր, ինչքան ուզում եք։ Մյուս սխալը քաշի նվազեցման գործընթացում ակտիվ գեր ծանրաբեռնվածությունն է։ Եթե մարդը գնում է ակտիվ ֆիզիկական պարապմունքներին քաշ նվազեցնելու նպատակով, ապա դրա փոխարեն մենք տեսնում ենք հակառակը քաշի ավելացում։ Ձեզ մոտ աճում է մկանային զանգված ճարպի շերտի տակ եւ գեղեցիկ կազմվածք ունենալու փոխարեն դուք ունենում եք մկանոտ սպորտային կառուցվածք։ Բացի դա, ակտիվ ֆիզիկական պարապմունքների արդյունքում բացի մկանային զանգված ձեռք բերելուց աճում է նաև կորտիզոլի մակարդակը, որը ստրեսի հորմոն է եւ բերում է ճարպային վճանկի ավելցուկային կուտակման, հատկապես որովայնի շրջանում։ Այսպիսով, եթե դուք ուզում եք քաշ նվազեցնել, ապա պետք է վերացնեք միջուտեսները, նախապատվությունը տալ սպիտակուցներին եւ օգտակար ճարպերին, թարմ բանջարեղենին եւ քիչ քանակով հեշտ յուրացվող ածխաջրերին, չսահմանափակել ջրի օգտագործումը եւ զբաղվել թեթեւ ֆիզիկական ծանրաբեռնվածությամբ։ Ձեզ հետ գաստրոէնտերոլոգ Շուշանիկ Միրիջանյանն էր, չմոռանաք բաժանորդագրվել մեր դոկտոր Սրումի YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք հետագա հաղորդումները։